հարգելին կեր ես այամ, սիրով շնորավորում եմ ձեր տարեդարձ հեկապակցությամբ, ցանկանում եմ ձեզ երկար տարիների կյանք, և որ ամենակարևորն է լինեք մշակույթի մեջ և միշտ մեր կողքին, կրկին անգամ շնորավոր, բարի տարեդարձ։ Պարոն Եսան, շնորհավորում եմ ձեր տարեդարձը, ցանկանում եմ ձեզ առողջություն, երկար տարիների կյանք և լիք-լիքը հաջողություններ կյանքում։ Հարգելի ընկեր Եսան, սրտանց շնորհավորում եմ ձեզ ծննդյան տարեդարձի կապակցությամբ, հպարտ ենք ձեզնով, առողջ եղեք։ Որ ձեր տարեդարձը, ընկեր Եսան, ձեզ մաղթում եմ հաջողություն աշխատանքում և կյանքում, լինեք միշտ երջանիկ։ Մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, անսպառ ուժ ու ավյուն, որպեսզի դեր երկար տարիներ ձեր փորձը, իմաստությունն ու գիտելիքները փոխանցեք երիտասարդ սերնդին։ Հարգարժան ընկեր Եսայան, սիրով շնորհավորում ենք ձեզ տարեդարձի կապակցությամբ, մաղթում ենք երկար ու առողջ տարիների կյանք։ Հարգարժան Սիմոն Եսայան, շնորհավորում ենք ձեր ծննդյան տարեդարձը, ցանկանալով առողջություն, երջանկություն, անսպառ ուժ և կորով։